Ընդհատիկյան, խոսքը ձեզ եմ փոխանցում, երբ որ պաշտպանության նախարարությունը եւ պաշտպանության փոխնախարարին հարցնում էին, հա, ինչու աշխարազոր կամ ինչ է սա նշանակում, որտեղից, ինչ մոդել է վերցված, որ երկրներից է օգտված, որ երկրների մոդելներից կա Շվեյցարիայի մոդել, կա Իսրայելի մոդել եւ այլ եւ այլ, ինք ասում էր, որ սա զուտ հայկական մոդել է, հա, եւ եւ այս պաշտպանության նախարարության ամենաարդյունավետն է։ Իհարկե իրենք ասում են, որ ուսումնասիրել են նաև այլ երկրների մոդելները։ Երբ որ դիտարկում ենք այս մոդելը աշխարհազորի, այն է քաղաքացիական բնակչությունը պատրաստ լինի հնարավոր լայնածավալ պատերազմին եւ կտիրապետի զենքին, իմանա ուղությունները, ուր գնա, ինչ անի, ունենա իր հրամանատարը եւ այլ եւ այլ։ Ինչ կարող եք ասել այս մոդելի մասին, խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար եւ այս կարեւոր քննարկման համար։ Ես մեծապես համաձայն եմ Տիկին Հովսեփյանի արտահայտած կարծիքի հետ։ Ես ուսումնասիրեցի եւ միջազգային փորձը եւ մեր պաշտպանության նախարարության հետ էլ փորձեցի հասկանալ, թե ինչ է նշանակում այս գաղափարը, քանի որ աշխարհազորը, եթե անգլերեն թարգմանված, ստացվում է auxiliary, որը բառացի նշանակում է օժանդակ ուժ, եւ այդ մոդելը աշխարհում շատ երկրներում կա, եւ Եվրոպայում եւ Ասիայում բազմաթիվ երկրներում կա, սակայն համաձայն եմ պաշտպանության փոխնախարարի հետ, որ իրենք որոշակի մոդել չեն վերցրել։ Շվեյցարական մոդելը դա լրիվ ուրիշ բան է, դա իրականում ռեզերվ է, այսպես կոչված պահեստազորը։ Հիմա ինչով է տարբերվում աշխարհազորը պահեստազորից։ Պահեստազորը, ռեզերվը, դա մինչև 50-55 տարեկան է, կապած ռանգից, ինչքան բարձր է ռանգը, այնքան այդ տարիքը ուշ է, շարքայինների համար կարծեմ 50 է, գնդապետների համար մինչև 55։ Հիմա աշխարհազորը վերաբերվում է դրանից ավելի մեծ տարիքով մարդկանց, այսինքն եթե մեկը եղել է նախկին զինվորական կամ ռեզերվիստ, հասել է այդ սահմանային տարիքին, սակայն ինքը ի վիճակի է նպաստել հայրենիքի պաշտպանությանը անհրաժեշտության դեպքում, եթե այն 55-ից 70 տարեկան մարդկանց համար է մեծ մասամբ այս աշխարհազորը ստեղծվում։ Եվ սա այնպիսի մարդկանց համար է, որ արդեն ունեն ռազմական որոշակի նախապատրաստվածություն եւ փորձ։ Նրանց փաստորեն վարժանք են կազմակերպելու, տրեյնինգներ են կազմակերպելու, թարմացնելու են նրանց ունակությունները, զենք ոչ մեկի մոտ չի լինելու, զենքերը պահվելու են որոշակի այդպես կամ ոստիկանական կետերում կամ զինվորական կետերում, եւ զենքը նրանց տրվելու է անհրաժեշտության դեպքում։ Եվ կանանց հարցը, կանայք ընդհանրապես ավելի շուտ են այսպես կոչված թոշակի գնում, օրինակ հնարավոր է լինի կին դիպուկահար, չէ, եւ նրանք արդեն ակտիվ զինվորական ծառայությունից շատ ավելի վաղ տարիքում են հեռանում, քան տղամարդիկ որոշակի գործոնների ձեռներով, հնարավոր է, որ նրանք էլ ուզենան հայրենիքին իրեն ծառայությունը մատուցել անհրաժեշտության դեպքում, եթե լինի, ենթադրենք, լայնամասշտաբ հարցակում։ Հիմա եթե դուք կարդաք պաշտպանության նախարարի տեսլականը կամ նոր անվտանգության ռազմավարության քաղաքականությունը, այնտեղ մի կետ կա, որ ասում է ճշնամին ունի որոշակի քանակական գերակշռություն մեր հանդեպ։ Մենք դա չենք կարող շղթել, դա փաստ է, եւ այսինքն բնակության առումով եւ բանակի առումով մեր ճշնամի մեզ գերակշռում է։ Հիմա սա այնպիսի դեպքերի համար է, որ անհրաժեշտ կա, թե մենք փորձում ենք բարձր տեխնոլոգիաներով եւ բարձր պատրաստվածությամբ հակակշռել այդ քանակական գերակշռությունը, այնուամենայնիվ հնարավոր է լինի այնպիսի իրավիճակ, երբ քանակն էլ որոշակի դեր խաղա։ Եվ այդ դեպքում փաստորեն սա, գիտեք, ես մի քիչ կասկածում եմ, ինչու է ընտրվել աշխարհազոր տերմինը։ Ինձ այդ տերմինը մի քիչ շփոթեցրեց, իմ առաջին ռեակցիան դա էր, որովհետև դրա միջազգային համարժեքը իմ համար անհասկանալի էր, եւ ինձ թվում է իրականում քաղաքացիական պաշտպանության մասին է խոսքը գնում։ Եվ աշխարհազոր տերմինը, կարծում եմ, ընտրվել է ավելի ոգևորելու համար, որտեղ մի տեսակ վիպական է հնչում, եթե գնանք միջնադարյան վեպեր, այդ տերմինը հաճախ օգտագործվել է, եւ կարծում եմ, որ դա ավելի բարոյահոգեբանական էսպիսի դեր է կատարում, որպեսզի ոգևորի, թե ըստ իս դա իմ անձնական կարծիքն է, որոշ մարդկանց դա կարող է ընդհակառակը դուր չգալ, որովհետեւ ասոցիացվել ինչ-որ ավելի պաթետիկ
այսպես մի քիչ կեղծ հնչող ռազմահայրենասիրական գաղափարախոսության հետ, որը ոչ բոլորին է դուր գալիս։ Ըստիս մենք խոսում ենք քաղաքացիական պաշտպանության մասին, որը մեզ ավելի քան անհրաժեշտ է, կենսական անհրաժեշտություն ունի մեր համար, անկախ նրանից, թե անունը ինչ կդնենք, աշխարազոր թե քաղաքացիական պաշտպանություն, բայց դա անհրաժեշտություն է Հայաստանի համար, եւ ես համաձայն եմ, որ միգուցե նույնիսկ մի քիչ ուշացած է, եւ նպատակ է ծառայում այդ կամավորական շարժումը համակարգելու, ցույց տալու, որ դա լինի այդպես հախուռն, եւ կարեւոր է փաթեթավորել ճիշտ եւ ներքին հանրության համար եւ միջազգային հանրության, որպիսի սխալ ընկալում չլինի։ Ինձ թվում է դա մեր ներկայիս համակարգի առաջնայնություններից պիտի լինի, որ նույնիսկ ամենալավ գաղափարը երբեմն այնպես է փաթեթավորվում, որ կարող է սխալ ըմբռնումների տեղի տալ։ Շատ կարևոր է ճիշտ փաթեթավորել եւ ներսում եւ դրսում։ Շնորհակալություն։